Ժողովուրդ, առանց գոռալու, սպասեք, սպասեք, սպասեք։ Սրբազան ջան, մի քիչ։ Սրբազան, ժողովուրդը երկու անգամ փաստացի ցույց չտվեց, որ Երեք։ Երեք։ Հիմա եթե ժողովուրդը էլի թույլ չտա, որ դուք գնաք, Կխնդրեմ, որ թույլ տա, կխնդրեմ, որ թույլ տա։ Հիմա էլ դուք եք ընդդիմանալու ժողովրդի կամքին։ Որովհետև նախ շնորհակալություն բոլորին այն պահվածքի համար, որ ցուցաբերեցիք, խորապես շնորհակալ եմ և անձնապես և իբրև հոգևորական, բայց իրենք հասկացան։ Կարծում եմ, որ գոնե իրենք այս պահով հասկացան։ Ինչի համար եմ սա ասում։ Ինչպես տեսնում եք, վարույթը ձեռնարկվել է ամսի 17-ին։ Իսկ կարող էին շատ հանգիստ, շատ մեկուսի ձերբակալել ամսի 17-ին, 18-ին, 19-ին, 20-ին և մինչև 26-ը ներառյալ։ Բայց իրենք կամ գիտակցաբար, կամ անգիտակցաբար, ես ավելի հակված եմ առաջինին, որ ցույց տան նաև իրենց ուժը Մայր Աթոռի պատերից ներս, իրանք չպիտի որ չիմանային, օպերատիվ տվյալներ չունենային, որ այսօր նախատեսված է քահանայից ժողով, և դժվար թե չիմանային, որ ես արդեն քանի տարի է, 20 տարուց ավել է, այդ քահանայից տարեկան ժողովի կոորդինատորն ու պատասխանատուն եմ և նախագահ Վեհափառ Հայրապետի կողքին ատենապետն եմ։ Շատ լավ գիտեին, բայց ինչու համար որոշել էին ամսի 27-ին այստեղ այդ մասկի շոուն կազմակերպել, կազմակերպեցին, չստացվեց։ Շնորհակալ եմ ինչպես ձեզ, բոլորիդ, քահանաներին, ժողովրդին, իմ հոգևոր եղբայրներին և Վեհափառ Հայրապետին, իմ ասնավորի, իր հայրապետական բարձր պահվածքի համար։ Հիմա իրենք հասկացել են և նահանջել են։ Եվ դրա համար ավելորդ է այլևս թույլ տալ, որպես իրենք երկրորդ ինչ-որ հարձակումը թույլ տան և երկրորդ անգամ պղծեն Մայր Աթոռի հոգեպարար, հոգևոր մթնոլորտը։ Ես որևիցե բանից չեմ վախենում։ Այս մեղադրանքը բացարձակ շինծու ապօրինի մեղադրանք է։ Ես երբեք չեմ թաքնվել, երբեք էլ չեմ խուսափել, իմ ասածներից էլ չեմ հրաժարվում, ասել եմ, լավ եմ արել և պիտի շարունակեմ նույն ոգիով։ Եվ հիմա միակ խնդրանքս է, որ թողնեք, որպես ես նստեմ մեքենան և մեր սիրելի փաստաբանի հետ գնամ քննչական կոմիտե ներկայանալ։ Սրբազան, ինչու մեկ տարի առաջ արված հայտարարությունը հիմա դարձավ քրեական վարույթ հարուցելու։ Ինչը՞։ Երկու տարի առաջ։ Դե այդ մասին պիտի գնանք խոսանք, չէ՞, այդ մասին պիտի խոսենք։ Բա գնում ենք խոսելու։ Չենք լռելու, գնում ենք խոսելու։ Այսօր ժողովուրդը խնդրում է մի հատ աղոթք անեք։ Սրբազան, որ ասացիք, ասել եմ, լավ եմ արել, նկատի ունեք այդ հեղաշրջումը։ Ես ասել եմ, ա-ից մինչև ֆ։ Ոչ ես ճշտում, ասում եմ ա-ից մինչև ֆ։ Սրբազան, պարզ է, որ ձեզ ևս կկա Մեկ է, ինձ համար մեկ է։ Մենք այս աշխարհում հոգևորականներս ապրում ենք իբրև աքսորյալ։ Հիմա բանտում կլինի, բանտից դուրս, ամեն տեղ էլ մեզ համար բանտ է։ Բայց որտեղ է, որ Աստված մոտիկ չի։ Ամենուր Աստված մոտիկ է, նաև բանտում։ Բայց այսպես բոլորիդ մեկուսացնելով հերթը կգա կհասնի Չէ, չեմ կարծում, չի հասնելու, չի հասնելու, չի հասնելու, չի հասնելու։ Հիմա նախ և առաջ մեր գերագույն խնդիրը և մեր բոլոր հոգևոր եղբայրներով, Վեհափառ Հայրապետի գլխավորությամբ, մենք մեր գերագույն խնդիրը ձեր օգնությամբ, ձեր օժանդակությամբ, առանց ձեր օժանդակության ոչ մի բան չէինք կարող անել, հա, այս ճակատ այս ասած հաղթաթուղթ չտանք, որպես իրենք երկրորդ հարձակման նիկոլականները ավելի այդ բանը տանում են համացանցում, որ ես թաքնվում եմ ձեր հետևում, ես թաքնվում եմ քահանաների հետևում, թաքնվում եմ եպիսկոպոսների և մյուսների եմ թաքնվում։ Թույլ տվեք իրենց ապացուցել, որ ես չեմ թաքնվում։ Եվ դուք էլ կարող եք այս ամբողջը արտահայտել այնտեղ, որտեղ ավելի հնարավոր է արտահայտել, քան թե փորձենք այս հոգևոր մթնոլորտը խաթարել Մայր Աթոռում։ Ժողովուրդը մտադրություն ունի, որ Մեկ շարժում, որ ապացուցեմ, որ ապացուցեմ։ Ժողովուրդ ջան, թողեք։ Ճակատամարտը հաղթեցիք պատերազմը ո՞ր։ Մեր մարդիկը հաշվի առեք, բոլորով են գնում ու ոտքով են գնում։